Իշխանությունների անհանդուրժողականությունն ու վրեժ խնդրությունը սահմաններ չունի, պարզվում է Էդմոն Մարուկյանի եղբայր Քրիստ Մարուկյանը, որն աշխատում էր Լոռիում գտնվող Հայաստանի մանուկների բարեգործական հիմնադրամում, որպես Smart կենտրոնի տնօրեն ազատվել է աշխատանքից։ Դա ըստ էության համընկել է այն նույն ժամանակատվածի հետ, երբ Էդմոն Մարուկյանն իմ քայլի հետ լարված հարաբերությունների մեջ էր, ասել է թերթի աղբյուրը։ Կարծում եք իշխանությունների հորդորով է նման որոշում կայացվել։ Ինչու ոչ, ոչ վարչապետից, ոչ փող վարչապետից հեռու չի նման ձեռագիրը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունից հաստատել են, որ Քրիստ Մարուկյանն ազատվել է աշխատանքից, բայց ավելին չեն մեկնաբանել։